Քրեական փաթեթավորմամբ, ընդ որում սպիտակ թելերով կարված փաթեթավորմամբ քաղաքական գործընթաց է։ Նիկոլ Փաշինյանը ուղղակի պատերազմ է հայտարարել ամբողջ ժողովրդի դեմ եւ փորձում է երկրում հաստատել իր միահեծան բռնակալությունը անթաքույց կերպով եւ նախորդ քարորիային հարց ու պատասխանի ժամանակ հայտարարեց, որ Վարդան Ղուկասյանը պետք է դուրս դրվի, ակնհայտ է, որ այս շինծու գործով, այս բեմականացումը, այս սարսափեցման ակցիան պետք է բեմադրվեր Գյումրիում, որպեսզի ցույց տրվեր բոլոր նրանց, ով հանդգնում է Նիկոլ Փաշինյանի հետ համաձայն չլինել, ով ունի սեփական կարծիքը, ում համար այս երկրի ճակատագիրը թանկ է, Նիկոլ Փաշինյանի անձնական թշնամին է եւ ամբողջ ռեպրեսիվ ապարատը օգտագործում է բոլոր այլախոհների դեմ։ Մենք դարձել ենք ուղղակի ոստիկանական բռնապետություն, ընդ որում ոստիկանությունը եւ իրավապահ համակարգը, իդեպ իրավապահ համակարգը ճակերտներով ծառայում է մեկ մարդու։ Սա իրականությունն է։ Պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը չէին մարսելու Գյումրիում իրենց կրած պարտությունը։ Պարզ է, որ վաղար շաբաթում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախաշեմին իրանք հերթական սարսափեցման ակցիան պետք է կազմակերպեին։ Սա իրականություն է։ Այն որ այս բան Շիրակի թեմի առաջնորդն է կալանքի տակ եւ այսօր էլ չեն բացառում, որ Վարդան Ղուկասյանը կկալանավորվի։ Դա կրկնում եմ, դա նույնն է, այսինքն Շիրակի իդեպ նշեմ, որ Շիրակի թեմի առաջնորդի մեղադրական վճիռը, դատապարտման վճիռը կայացվեց Գյումրիի տոնի նախօրեին։ Սա նաև հստակ ուղերձեր շիրակցիներին, գյումրեցիներին, որ եթե դուք հանդգնեցիք դեմ դուրս գալ ինձ, ապա կտեսնեք, թե ինչ է տեղի ունենալու։ Կրկնում եմ, սրանք շինծու քրեական գործեր են, որոնք ունեն քաղաքական նպատակ։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են, քրեական գործեր են։ Գիտեք, Ստալինի ժամանակներից հետո, երբ կար տխրահարչակ 58-րդ հոդվածը ժողովրդի թշնամի, դրանից հետո թե Սովետական Միությունում, թե մյուս բռնատիրական երկրներում բոլոր քաղաքական օպոնենտներին դատում են քրեական հոդվածներով։ Զարմանալու որևէ բան չկա։ Ուղղակի կարելի է ընդհանրապես զարմանալ, թե ինչ խորությամբ կարող են ընկնել այս մարդիկ, ինչ աստիճանի, ուրեմն բարոյական, մարդկային խորքերի կարող են հասնել։ Այս շրջանում Վարդան Ղուկասյանի ազատ արձակումը հավանական համարում եք։ Չէի ուզենա հիասթափեցնեի, բայց հավանական չեմ համարում։ Ինքը Նիկոլ Փաշինյանն էր մի անգամ հայտարարել, չէ՞, այդ որ դատավորը հանկարծ կհանդգնի իմ ասածը չկատարել։ Ինչ եք կարծում։ Այս ամեն ինչ արեցին, այս շոուն արեցին, որպեսզի բերեն եւ դատարանն ասի։ Նետ կատակ եք անում։ Ցավոք սրտի իրական Հայաստանի ճակերտավոր իրականությունը այստեղ է։ Խաչատրյան, որպես ընդդիմություն, ինչպես եք դուք պատրաստում եւ ինչպես եք տեսնում այս ամեն ինչի վերջ տալը, սպասել հերթական խորհրդանական ընտրություններին, թե դուրս գալ փողոց, չգիտեմ, հատկապես որ Նիկոլ Փաշինյանը ասում է, եթե ժողովուրդը զենայից հեռացնի, Հա, բայց եւ ժողովուրդը ցանկանում իրան հեռացնել, ինքը ամբողջ իր սարսափեցնող ապարատը գործի է դնում, հիշեցնեմ, նախորդ տարվա հունիսի 12-ը, երբ ոստիկանությունը կիրառեց Բաղրամյան, Պողոտա Բաղրամյան, Դեմիրճան Խաչմերուկի վրա, ժողովուրդը ներողություն եմ խնդրում, ոստիկանությունը կիրառեց հատուկ միջոցներ, տասնյակ մեր հայրենակիցներ հայտնվեցին հիվանդանոցներում, մի հոգի կորցրեց իր դաստակը եւ որևէ ոստիկան դրա համար պատասխանատվություն չկրեց։ Ընդդիմությունը պետք է պատրաստվի իրադարձությունների ցանկացած զարգացման։ Մենք երբեք չենք ասել, որ իշխանափոխության միակ տարբերակը ընտրություններն են։ Բոլոր օրենքին չհակասող գործողությունները լեգիտիմ են, պետք է կիրառվեն։ Սիրով։